Մենք նորից ուղիղ եթերում ենք, իմ հյուրն է Համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը, բարև ձեզ պարոն Ավետիսյան, շնորհակալություն ընդունեցիք իմ հրավերը, Ղազախստանի դեպքեր, սահմանի կրակահերթեր, Ալիևի նոր խորհրդանքներ, զոհեր մեր կողմից, ադրբեջանցիները Սյունիքում հովիվ են առևանգել, անասունների հետ միասին, մարդու իրավունքների, այսօր 32 տարին է լրանում, երբ որ հունվարի 13-ից 12-ից արդեն Բաքվում հայտարարություններ կոչել բնաջնջել հայերին եւ սկսվեց հայերի կոտորածը Բաքվում, հետո արդեն շարունակություն ստացավ, սա ինգիտություն բոլոր նրանց, ովքեր մտածում են, որ Երևանում խաղաղ բարեկեցությամբ պիտի ապրեն թուրքերի եւ ադրբեջանցիների հետ, եւ Ալիևի հոխորտանքները, որը դեռ մեկ էստեղ կտեսնենք, Նիկոլին, հայ ժողովրդին եւ իր նկարտումները նորից ու նորից ուղղված դեպի Հայաստան։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար, ուղղակի որպեսզի մենք ավելի լավ պատկերացնենք, ավելի լավ կարողանանք հասկանալ ինչ է իրականում կատարվում, պետք է մի փոքր հետ գնանք եւ այդ մի փոքրը մոտավորապես 30 տարի առաջ, երբ որ ադրբեջանցիք պարտվեցին պատերազմի ժամանակ եւ թուրքական աշխարհը փորձեց այս ամեն ինչը նորից ետ բերել եւ սկսեցին ինչ-որ ծրագրեր մշակել, տարբեր տեսակի ծրագրեր մշակել եւ սկսեցին հետեւողական աշխատել։ Քանի որ դա նաեւ համընկավ նրա հետ, որ փլուզվեց սովետական միությունը եւ տարբեր հանրապետություններ ԽՍՀՄ կազմից դուրս եկան, անմիջապես Գյուլենը փորձեց իր կառույցները ստեղծի տարբեր տեղեր եւ ստեղծեց, նրան հաջողվեց դա ստեղծել եւ այդ հանրապետություններում, քանի որ գիտեք տնտեսությունը փլուզված էր եւ այլն շատ վատ էր վիճակը, սկսեցին տարբեր մարդկանց, տարբեր երիտասարդների, մտավորականների տեղափոխել Թուրքիա եւ այնտեղ ուրեմն վերադաստիարակել գյուլենական հոգեբանությամբ։ Դա շատ լավ աշխատացրեցին այս 30 տարիների ընթացքում եւ իրենք նախապատրաստեցին տարբեր մարդկանց, այդ թվում ռազմական գործիչներ, դատախազության, ոստիկանության, տարբեր բարձրաստիճան պաշտոնյաներ, որոնք հիմա գտնվում են եւ Ադրբեջանում, ի դեպ ասեմ, եւ Ղազախստանում եւ այլ հանրապետություններում, ինչպես նաեւ Հայաստանում։ Հիմա ես ուզում եմ ուղղակի այդ կապի մասին ասեմ, քանի որ տրամաբանությունը միայն դա է հուշում, որ այնքան նման են գործողությունները իրար եւ մեր այսօրվա իշխանության եւ գյուլենականների գործողությունները շատ նման են իրար եւ մեկը մյուսին լրացնող։ Հիմա տեսեք, ինչ որ եղավ հիմա Ղազախստանում, դա շատ մեծ կապ ուներ գյուլենական շարժման հետ, այդ բոլոր նրանք, ովքեր վերապատրաստումներ էին անցել Թուրքիայում եւ բարձր պաշտոններ են զբաղեցնում այսօր Ղազախստանում, իրանք ակտիվ մասնակցություն ունեին այդ ամենի հետ։ Եվ սա նաև եւս մի ապացույց է, որ ուղղակի այսօրվա գործող վարչապետը չէր կարող ուրեմն այս գործողություններին մասնակից չլներ, սա հələ դեռ մեծ հարց է եւ ես այն կարծիքին չեմ, որ այդ հարցը փակվել է, որովհետեւ դա փակվող հարց չի, դա երկար ձգվող հարց է եւ այնտեղ այնպես չի, որ կարողացել են հանգստացնել, նրանք անդադ աշխատելու են, այդ process-ը գնալու է եւ այդ կռիվը դեռ շարունակվելու է։ Ինչքան է որ ռուսական ազդեցություն լինի, կոշտ ուժը լինի, փափուկ, այսպես ասած, ուժի դեմ ռուսները սովորաբար պարտվում են եւ անընդհատ գնում են դեպի կոշտ քայլերի, կոշտ ուժ են կիրառում։ Տեսեք, բոլոր հանրապետություններում, որտեղ փափուկ ուժն է աշխատել, այդ ուժի դեպքում ուրեմն ընդդիմադիրները հաղթել են եւ միայն կոշտ ուժի դեպքում է, որ դե բնական է արդեն ուժով, զենքով փորձում են ճնշել։ Հիմա տեսեք, իրանց ուզածը ինչ է, հայտնի է, չէ՞ որ Գյուլենը այսօր գտնվում է Միացյալ Նահանգներում եւ իբր Էրդողանի հետ հակասությունների մեջ են, բայց իրականում դա այդպես չի եւ Գյուլենի ուզածը ինչ է,
մեծ իսլամական միություն ստեղծելն է, իսլամական գաղափարները տարածել, այդ մեծ գաղափարների մեջ Էրդողանը փորձում է թուրքալեզու պետություններին հավաքի եւ իրանց հետ ամիջական աշխատի եւ փորձի ինչ-որ բան տակից տանել։ Քանի որ ակնհայտ է, որ Գյուլենը աշխատում է նաեւ արևմուտքի հետ, արևմուտքն է պաշտպանում Գյուլենի գաղափարները եւ դա հենց այն ապացույցն է, որ ինքը գտնվում է Միացյալ Նահանգներում եւ թուրքերի կողմից հետախուզում է հայտարարված նրա նկատմամբ, ուզում են անպայման դատեն, բայց այստեղ Էրդողանը նաեւ իր խաղն է խաղում եւ հենց այդ խաղի մեջ շատ կարեւոր է նաեւ Ռուսաստանի դերը, որովհետեւ ռուսները հասկանում են, որ ավելի լավ է Էրդողանի հետ այսօր ինչ-որ պայմանավորվածությունների կան, ցավոք սրտի դա միշտ ոնց որ թե ելնում է մեր հաշվին, ինչ-որ պայմանավորվածությունների կան, քան գյուլենականությունը գլուխ բարձրացնի եւ նրանք վերցնեն, որովհետեւ այդ մեծ իսլամական միության ստեղծումը դա ուղղակի կործանարար կլինի ռուսական կայսրության համար եւ ռուսական այդ միության համար։ Հիմա ռուսները պիտի փորձեն ստեղծեն նոր միություն, որը արդեն ձևավորված է, Բելարուս, Ռուսաստան-Բելարուս այդ դաշինքը որ կա, եւ իրանք պիտի փորձեն շատ արագ այդ միությունը ձևավորել։ Այսինքն ըստ էության հիմա գնում է գլոբալ աշխարհաքաղաքական միությունների պայքար եւ այդ մնացածը դրա ատենտյալներն են։ Այդ միությունները ոնց են իրար հետ մրցելու եւ ով է հաղթելու։ Արևմուտքը փորձում է այս իսլամական գործոնը օգտագործել, բայց ռուսներն դա ուժով ճնշելու են։ Ռուսները դա չեն կարող անեն եվրոպական մասում ուժ գործադրել, կարծում եմ, որ Ուկրաինայի մասով դա չեն անի, բայց հարավային մասում բնականաբար դա կարող են անել եւ նաեւ հայտնի է, որ այս տարածքի ժողովուրդները ավելի շատ ուժն են հասկանում, քան այլ գործողություններ։ Հիմա այս սրա մեջ բոլորը ուժի տեսանկյունից են խոսում, այդ թվում նաեւ Ալիևը։ Եվ պատահական չի, որ այս մեծ process-ի մեջ Ալիևը փորձում է էլի ուժ ցուցադրել եւ մի քանի օր առաջ այդ գործողությունները որ եղավ, ցավոք սրտի ունեցանք զոհեր, եւ իրանք փորձում են ուժի տեսանկյունից խոսել, ու հայկական իշխանության որևէ պատասխան չկա նույնիսկ հայտարարությունների մակարդակով, որովհետեւ իրանք այդ ընդհանուր այդ գլոբալ process-ին համաձայն են իրանք։ Եթե նայեք այսօրվա իշխող ուժի գործողությունները, այսպես թե այնպես համաձայն է տալիս է սահմանները, ամեն ինչ զիջումը, տարածքը զիջումը, Նիկոլը ի՞նչն է խնդիրը։ Ինքը տարածքները զիջել, ինքը հասկանում է, որ եթե հիմա ինքը փորձի նորից էլի տարածքներ զիջի, գուցե ինքը բանավոր զիջել է, բայց եթե հիմա փորձի իրականում այդ տարածքները հետ տա, ինքը հասկանում է, որ ժողովուրդը դուրս կգա փողոց արդեն եւ ընդդիմությունը ավելի ակտիվ գործողությունների կգնա, դա արդեն կդառնա մի ուրիշ պատմություն, սրա տակից ինքը պիտի կարողանա դուրս գա։ Ինքը հասկանում է, ինքը որևէ ռեսուրս չունի եւ ինքը չի կարող այս տարի ձգի եւ հետեւաբար այս ստորագրելու վերջնական process-ները ինքը անընդհատ ձգում է, որպեսզի դրսի ուժերը իրան ուղղակի այդ պաշտոնից չհանեն դուրս եւ վռնդեն։ Եվ այն որ ինքը համաձայնություն տվեց, որ ինքը մասնակից եղավ, մենք դրա մասին հայտարարություն ենք արել, կարծում ենք, որ շատ սխալ է հայկական զինված միավոր ուղարկել Ղազախստան։ Ես կարծում եմ ուղղակի սա կապված է նրա հետ, որ ինքը շատ լավ հասկանում է, որ շատ մոտ ապագայում ժողովուրդը դուրս է գալու փողոց եւ ինքը դիմելու է նորից այդ կառույցներին ու խնդրի, քանի որ ինքը ձևակերպել է այսպես օրինական իշխանություններին փորձում են տապալել։ Շատերը մեր քաղաքական գործիչներից, մեր ընկերներից ընդդիմադիր ասում են, որ խաղաղ ցույցին ոնց կարող է պատահել, դա ծիծաղելի է, որովհետեւ այդպես չի կարելի մտածել։ Այդ խաղաղ ցույցի հետ կապված մի հատ գործողություն կկազմակերպեն, մեկը կկրակի, մեկին կսպանի եւ դա արդեն կլինի ոչ խաղաղ։ Հետեւաբար նաեւ զորք, իսկ Նիկոլ Փաշինյանը այդ գործի մեծ վարպետն է։ Նաեւ մարտի 1-ը դրա ապացույցն է, որ ինքը շատ լավ կարող է դա կազմակերպել եւ հետո արդեն ինքը կորոշի կամ կհեռանա երկրից կամ կշարունակի այդպես արյան մեջ շաղախել մեր հասարակությանը, բայց բուն պատճառը մարդ ուղարկելը դա էր, որովհետեւ հիմա եթե ինքը դիմի, պատկերացրեք, ասենք Ղազախները ինչ մեծ հաճույքով Ղազախ զինվորականները ինչ մեծ հաճույքով կգան եւ ստեղ
կարգ ու կանոն կհաստատեն։ Տեսակետ կա, որ չի արձագանքի Ռուսաստանի Դաշնությունը, մեկ այլ բան է Ղազախստանը։ Դե ես խոսում եմ իր ցանկությունների մասին։ Հիմա Ռուսաստանը ինչ կորոշի, դա կախված կլինի Ռուսաստանի, Գյուլենի, Էրդողանի եւ Բայդենի բանակցությունների արդյունքում։ Ինչ եմ ասում, սովորաբար մենք ենք միշտ դժվում, որովհետեւ Ռուսաստանը իր մեծ խնդիրները լուծում է, ստացվում անենց ոնց որ Հայաստանի հաշվին եւ հայկական տարածքների հաշվին։ Թուրքերի հետ խնդիրը տենց է կարգավորում։ Դա պատմությունն է ցույց տվել, հիմա նես չի որ ես նոր բան եմ ասում, բայց միշտ այդպես է եղել։ Սևաստոպոլից 90-ականների որ կանգնեցին վերով, այդպես չեղավ, 90-ականներին, որովհետեւ կար միասնություն, կար Արցախ, կար Սփյուռք, կար Հայաստան, կային երկու մեր նախագահները, երկրորդ եւ երրորդ նախագահները, որոնք կարողացան դա կոորդինացնել եւ տանել առաջ։ Եթե մնար առաջին նախագահի հույսին, հաստատ էս ինչ որ հիմա եղել է, դա կներ այն ժամանակ։ Եվ հիմա ստեղ ընդհանրապես հայ գոյություն չէր ունենա, որովհետեւ տեսեք, իրանք մտածում են ստեղծեն 180 միլիոնանոց, բանը, իսլամական միություն, 180 միլիոնի մեջ 2-3 միլիոն հայությունը ընդհանրապես կկորի, ընդհանրապես չի երևա եւ այդ միավորը պետք չի իրանք դա չի լինելու։ Գիտեք, իրանք գայլ են եւ գայլը երբ որ մոտենում է հոտին, ինքը կծոտում է բոլորին։ Ինքը նես չի որ գայլը ինչ-որ մի քանի հատ ուտում է, կշտանում, ասում է լավ, այդ մնացածը թող իրանց համար ապրեն, այդպես չի։ Այդ գայլերի դիմաց պետք է լինեն այն գամփրները, այն պահապան շները, որոնք պահում են, չեն թողում որ հոտը ուտեն։ Այդ շներին հիմա վերացրել են, արանքից հանել են։ Մենք հիմա մնացել ենք այդ գայլերի առաջ։ Հասկանալի է, արջը կարող է քնի վերջում հելնի, տնա մի 10 հատ է մնացել, այդ 10-ի համար հելնի գայլին ջարդի, բայց ինչ։ Դա մեզ ինչ է տալի։ Մենք պետք է պատրաստ լինենք, մենք պետք է ինքնակազմակերպվենք, ոչ մեկ իրավունք չունի քնելու տունը հիմա, որովհետև այսօր քնում ես տանը, վաղը չես քնելու այդ տանը։ Դա բոլորին է հասնելու, բոլորի տունն է մտնելու այդ գայլը, որովհետև նրանք արյան հոտը որ առնում են, մինչև վերջինը չուտեն, չեն հանգստանում։ Այսինքն մենք պետք է դրան պատրաստ լինենք, մենք պետք է դրանց մրութը ջարդենք, դրանք մենակ այդ լեզուն են հասկանում։ Տեսեք ռուսների օրինակը, ռուսները չեն բանակցում ոչ մեկի հետ, խոսում են, բայց վերջում զորքն է գալի, այսինքն կոշտ ուժն է գալի։ Հիմա մենք թուրքերի հետ ինչ ենք բանակցում։ Սրանց հետ խոսալ չկա, սրանց հետ պետք է դու ուժեղ լինես, ինքը չհարցակվի։ Հարցակվելու դեպքում էլ դու իրան պիտի ոչնչացնես։ Հիմա այդ ոչնչացնելու հետ կապված մեր տղաները սովորական բանով ավտոմատով խփում են բաներին, այդ դրոններին, չէ՞ որ ուղարկում են ադրբեջանցիք։ Այսինքն ուր այն մեր պաշտպանական միջոցները, այսինքն մենք էլի այդ ավտոմատի հույսին ենք մնացել։ Այսինքն չեմ հասկանում։ Այդ ասենք այդ սարքավորումները հակաօդային պաշտպանության բաները որ կան, դա ասենք ես չեմ կարծում մեծ թվեր արժեն դրանք մոտավորապես 5-6 միլիոնի կարգի կամ մինչև 10 միլիոն դոլարի կարգի ասենք բաներ են։ Ինչի դա չի առնում, ասենք մի 100 միլիոն այսինքն Հայաստանը չունի, որ տա մի 10 հատ արդի շարի սահմանի վրա ու այդ խնդիրը չունենանք մենք։ Թե դա պետք չի։ Եթե որոշված է որ պետքա տալ, շատ հարմար է դրանք ավտոմատով կրակում են բանի վրա, այդ թռչող սարքերի վրա, դե հիմա մեկը կտրում է, մեկը չի կտրում, կամ պատահական անգնում է ինչ առնում, բայց արդյունքում կարան ինչ-որ դիրքը վերցնեն կամ մեր զինվորները զոհվեն։ Այսինքն, եթե խնդիրը տենց է դրած, որ տենց պետք է լուծել, այսինքն խնդիրը քաղաքական է։ Մենք պետք է հասկանանք, որ այս իշխանությունը պետք է վերջ տա, սա այս իշխանությունը պետք է չլինի, որովհետև հենց այս իշխանությունը չեղավ, մենք սկսենք խնդիրները լուծել։ Բայց քանի այս իշխանությունը կա, սրանք ձեն չեն հանում, լուր համաձայնվում են այն ամեն ինչի հետ, ինչ կատարվում է։ Հիմա ասենք Ալիևը հարձակվել է մեր վրա։ Բախի չես խոսում։ Այսինքն Ղազախների համար խոսում ես, Ղազախների հացի գործարանը գնում ես պաշտպանում ես, այդքան կարևոր է։ Այս այստեղ կյանքեր են ու այս մեր տարածքն է մտել են, չէ՞, բա ընկեր ջան, գոնե մի հատ ասեիդ, ես չեմ գա մինչև այդ 50 կիլոմետրից դուրս չգան, այդ 40 քանի կիլոմետր որ մտել են, թող ասեն ես չեմ ուղարկի, համաձայնություն չեմ տամ, լավ առիթ է։ Մինչև դուրս չգան այնտեղից։ Ես կարծում եմ որ շատ արագ ադրբեջանցիք դուրս կգային այնտեղից, բայց չարեց։ Այսինքն այս մարդուն դա դուր է գալի։ Այն որ ասում են այս արևմտամետ է, թե ռուսամետ է, ինքը ոչ արևմտամետ է, ոչ է ռուսամետ է, ինքը թուրքամետ է,
որովհետև իր գործողությունները ձեռ են տալի մենակ Թուրքիային։ Թուրքերը Հետևանքներով կարող են տատել։ Իրան ոչ ռուսներն են սիրում, ոչ էլ ամերիկացիք են սիրում, ոչ էլ եվրոպացիք։ Իրանց շատ սիրում են թուրքերը, մենակ նրանք են արտահայտվում, նրանց մոտ է ինքը այդպես մեծ հեղինակություն վայելում։ Ո՞նց է Մարիամ են հեղինակի անունը ադրբեջանցի ժուրնալիստի, որ ադրբեջանցի ժուրնալիստը, որ Նաիրա Զոհրաբյանը մեջբերում արեց, իրենց կարկառու ժուրնալիստը, որ եղբայր, Էյնուլա Ֆաթուլաև, որ եղբայր Նիկոլից շնորհակալություն էր հայտնել։ Իրանք ամեն օր են շնորհակալություն հայտնում, ամեն օր։ Քանի Նիկոլը կա, իրանք այդ շնորհակալությունը պետք է հայտնեն, որովհետև շատ շուտով Նիկոլը չի լինելու, իրանք ոռնալու են։ Գայլերը ոնց են ոռնում, այդ հենց իրանք ոռնալու ժամանակն է գալու, ոռնալու փախնելու են։ Սա այտենց է լինելու, ես ուզում եմ, որ մենք այդ մասին տեղյակ լինենք, ուղղակի մենք ինքնակազմակերպված ենք, շատ հնարավոր է, որ ստեղծվի մի իրավիճակ, միևնույնն է, ինչքան էլ որ ասենք, թուրքերը եւ ռուսները ընդհանուր շահեր ինչքան էլ որ ունեն, իրանք ունեն շատ մեծ հակասություններ։ Եվ իրանք անպայման իրար հետ պատերազմելու են, եւ այդ պատերազմի ընթացքում ակնհայտ է, որ Թուրքիան պարտվելու է։ Թուրքիան մասնատվելու է եւ պարտվելու է։ Այդ ընթացքում մենք պետք է պատրաստ լինենք մեր հողերին տեր կանգնենք, որովհետեւ եթե մենք այսօր մեր երեխեքին չենք սովորացնում, որ եղել է ցեղասպանություն, որ ցեղասպանության արդյունքում էսպես այնպես եւ այլն, մենք մեր երեխեքին չենք սովորացնում, վաղ այդ երեխեքը պատրաստ չեն լինելու վերցնել այդ հողերը։ Որովհետեւ ես այսօր նայում եմ ամբողջ մամուլը, շատ քիչ են, ոչ մեկ չի ինչ որ պետության կողմից վերահսկվում, որևէ մեկը դրա մասին չի խոսում, ոնց որ ուզում են մոռացության տան։ Հիշում եք այդպես բան կար, ասում էին 100 տարին լրանա, պետք է այդ ջրվի գնա, այսինքն ջրվելը ի վնաս մեզ առնում, հա։ Մարդու իրավունքների պաշտպանն էլ ասաց, որ ՀՄԷԿ ակնհայտ է, որ չի լուսաբանում ադրբեջանական անօրինականությունները։ Այսինքն այս ամբողջ պետությունը, իշխանությունը բոլոր անօրինակ ամենից թաքցնում է, թե ինչ են անում ադրբեջանցիները պես է։ Դրանից խոսում են, ասում չէ, մենք նայում ենք, այդպեսի բան չկա։ Դե մա տեսեք, 30 տարի ես ասացի, որ նրանք պատրաստել են կադրեր։ Այո։ Հիմա այդ 30 տարի պատրաստված կադրերը իսկ ինչի Հայաստանի համար չէին պատրաստի, որ ասենք Լևոն Տեր-Պետրոսյան իրանց լավ մատերիալ էր տալի, որ իրանք այդ մատերիալից վերցնեին, լավ պատրաստեին ու հիմա ասպարեզ մտցնեին։ Իրանք այդ արեցին 2008 թվականին մարտի 1-ը սարքեցին, դրա արդյունքում էլ շարունակեցին հաջորդ 10 տարի։ Այո, հենց այդ հարցին գանք, հա, մարտի 1-ին։ Մարտի 1-ը իրանք սարքեցին, իրանք ծրագրված դա սարքեցին, այս մարդկանց միջոցով, այս մարդիկ էին էլի գլխին կանգնած, ուրիշ մարդ չէ, իրանք էին։ Այո, հիմա այս մարդիկ սպասարկում են այդ շահերը, 2008 թվականի մարտի 1-ը սարքեցին, որից հետո 10 տարի իրանք խոսացին այդ մարտի 1-ի մասին։ Հիշում եք, ասում ենք, մարտի 1-յան պետություն ենք դառել, ով ինչ խոսում է մարտի 1։ Այսինքն իրանք հատուկ մասնատեցին հասարակությանը, հայերին մասնատեցին, հայերի միակ հաղթանակը ծեծված է այդ թեման, բայց միակ հաղթանակը այդ հավաքական ուժի մեջ է։ Այսինքն մենք Սփյուռք, Արցախ եւ Հայաստան այդ երամիասնությունը դա եղել է մեր հաղթանակը։ Նախկին իշխանությունները եւ Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը շատ վատ են աշխատել այդ ուղղությամբ, որ չեն կարողացել հասարակությանը բացատրեն, սա ինչ է նշանակում։ Այդ կոդն էր, այդ երամիասնություն բառը այդ կոդն էր։ Այդ թուրքերը շատ լավ հասկացան, պետք է մասնատել այս երամիասնությունը, որովհետև առանց Սփյուռքի, առանց Արցախի Հայաստանը ոչ մի բան է, դա տարածք է։ Տեսնում եք էլի հիմա։ Այո, հիմա իրանք այդ արեցին, մասնատեցին Հայաստանի, տեսեք ինչ արեց։ Այս մարդը հենց եկավ իշխանության, ինչ արեց։ Առաջի հերթին Սփյուռքի նախարարությունը վերացրեց։ Սփյուռքի հետ կապերը ջնջեց, ոչնչացրեց, Սփյուռք չկա այսօր։ Որովհետև Հայաստանը Սփյուռքի հետ այդ ուրիշ կատեգորիա է։ Դրա մասին միշտ Քոչարյանը ասել է, այս ուրիշ քաշային կատեգորիա, այսինքն մենք կարող ենք մեծ տերությունների հետ Սփյուռքի հետ միասին աշխատենք։ Հայաստան, Սփյուռք եւ Արցախ։ Հիմա սա ինքը վերացրեց Արցախ հնդից ջնջեց, հասցրեց այն աստիճանի, որ այն ինչ որ հիմա ունենք։ Սփյուռքը նույն ձևի, այսօր տեսեք մի հատ հետաքրքիր բան ասեմ, մեր սփյուռքյան կառույցները, մեր լոբիստական կառույցները բոլորը անգործության են մատնված, չգիտեն ինչ անեն։ Իսկ այդ քաղաքականությունը, որ չգիտեն ինչ անեն, գալիս է այս իշխանությունից։ Սրանք են
ցեղասպանության հարցը արտաքին օրակարգից հանեն։ Արտաքին գործերի նախարարությունը ցեղասպանություն բառ չի օգտագործում։ Եվ Սփյուռքը պատկերացրեք լոբիստական կառույցները, որ այսքան տարիներ սարքված էր դրա վրա, հիմա անգործության է մատնված։ Իսկ ադրբեջանցիները նոր լոբիստական կառույցներ են ստեղծում, այսինքն մենք արդեն դրսում ենք կրվում։ Մենք պետք է հասկանանք, որքան շուտ քոքս տեղա, որքան շուտ մենք այս փոխենք, մենք կհաջողենք։ Եթե ոչ, գայլը հոտը առած սպասում է մեկը։ Հարցակվելու է այդ գայլը չի կարող հանգստանա։ Ինչ ուզում են ասեն չէ, տեսեք, ասենք աշխարհի աչքի առած, ուշադրության կենտրոնում, զորքերը պատրաստ, փամփուշտները այսպես պատրաստ, բաներ զենքերը պահած, բայց էլի հարցակվում է Ալիևը, անօրինականություն է անում, որի արդյունքում ինքը չի պատժվում։ Սա էլ լուր նստել է, ոնց որ տենց էլ պետք է։ Այսինքն այս մարդու համար այդ զոհերը, սահմանը, Հայաստանը ոչ մի նշանակություն չունի։ Ինչ ուզում եք տարեք, մենակ մենք մնանք իշխանության։ Եթե սա է խնդիրը, ինքը լավ լուծում է այդ խնդիրը, բայց ես վստահ եմ, որ դա տես չի լինելու։ Մենք շատ շուտով պետք է կազմակերպենք, նկատի ունեմ քաղաքական ուժերին։ Միջև ձեր առաջարկը այս խնդրը այս քաղաքացիների հենց նույն թեմայի մեջ է, Նիկոլը, Նիկոլականները, Գյուլենականները, Էրդողանը եւ այլն, այդ ուղղությամբ էր գնում պարոն Իսագուլյանը հենց, բացահայտելով, թե ինչ ահռելի գումարներ են մտել Թուրքիայից Հայաստան։ Այո, հիմա ես ուղղակի նայեք, այսպես ասեմ, բոլոր այս մեր ընկերները, ովքեր նստած են, այսօր քիչ առաջ որոշեցին, որ խափանոջոցը չփոխեցին, նորից մնաց կալանքի տակ Նարեկ Մանուկյանը։ Բոլորին նստացրել են այս մեր ընկերներին, բայց տեսեք առաջի անգամ նստացրեցին քաղաքական կուսակցության ղեկավարին։ Դե Գառնիկ Իսագուլյան քաղաքական առաջին անգամ է չի եղել։ Առաջի դեպքն է։ Դա եղել է մեկ էլ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ, որ դեռ դաշնակցությունը փակեցին։ Այսինքն շատ նմանություններ է, չէ՞, այսինքն կուսակցության քաղաքական կուսակցության ղեկավարին նստացնում, այսինքն քաղաքական ազատություններ ուղղակի թղթի վրա ֆիքսեցին, որ քաղաքական ազատություններ այլևս չկան։ Եվ դրանով ապացուցեցին, որ բոլոր նստածները քաղաքական բանտարկյալներ են։ Հիմա այն համաշխարհային կառույցները, որոնք կան, որոնք զբաղվում են բանտարկյալներով, դրա մասին պետք է խոսան։ Եթե չխոսան, նշանակում է իրանք մասնակից են այս ամեն ինչին։ Հետևաբար սրա մասին պետք է խոսան, մենք պետք է անցնենք այն ակտիվ գործողությունների եւ մեր ընկերները որոշակի ժամանակ հետո պետք է դուրս գան։ Հասկանալի է, որ պետք է դուրս գան, որովհետեւ նորից եմ կրկնում, այս մեր նստած ընկերների մեջ միակը, որը քաղաքական կուսակցության ղեկավարը դա Գառնիկն Իսագուլյան, ինքը քաղաքական գործիչ է, մյուսները տարբեր ոլորտներում ազդեցիկ մարդիկ են հասարակության մեջ հարգանք վայելող։ Մենք բոլորի մեջ շատ սիրում, շատ հարգում ենք եւ ամեն ինչ անում ենք, որպեսզի իրանք օր առաջ դուրս գան ազատության մեջ։ Հիմա այս մարդիկ անընդհատ նոր օրակարգեր են մտցնում, այդ նոր օրակարգերի մեջ փորձում են այս իրավիճակը սխացնել, տակից անցկացնել։ Բայց մեկը հասարակությունը շատ դժվար, բայց այն մասը, որը որ ընդունում էր այս մարդուն, հիմա էլ չի ընդունում, արդեն կամաց փոխվում են։ Հիմա գիտեք ինչ են ասում, ասում են բաով։ Էլ չեն ասում, թող Նիկոլը լինի, ասում են բաով լինի, ով լինի, ասեք ով լինի։ Հիմա այս բանն է, մենք պետք է կարողանանք հասարակության հետ աշխատենք։ Հասարակությունը տեղյակ չի, հմեկ նայող հասարակությունը չգիտի իրականում ինչ է կատարվում Հայաստանում։ Թվում է թե ամեն ինչ նորմալ է, այնքան որ ընդդիմությունը խոսում է, էլի։ Բայց դա իրականություն չի, չէ՞, հիմա պետք է քաղաքական ուժերը ակտիվացնեն իրենց գործողությունները։ Ես նորից եմ կրկնում, այս գործի լավագույն վարպետները, այս գործի վարպետներն են իրանք։ Ցանկացած մարդ, որ գնում է ինչ-որ բան անելու, ասենք հաց թխելու, գնում են ասում են այն ամենալավ հաստուխը որն է, գնում են նրան են, չէ՞, բերում որ հացը թխի, ხო չեն տալեն աղմախի ձեռը, որ վերցնի հացը փչացնի։ Այսինքն ամենալավ վարպետի մեքենա փչանում է, հարցնում ես այս ամենալավ վարպետը, որ տանես իր մոտ։ Բժիշկը նույն ձևի։ Հիմա այս գործի վարպետները երկու հոգի են։ Դա Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են։ Այդ կողքից ում ուզում են մտցնել, դա չաշխատող տարբերակ է, ոչ մի բան չի ստացվի։ Հերթական անգամ մենք կկորցնենք ժամանակ ու դրա արդյունքում տարածքներ։ Պետք է բերել այս մարդկանց անկախ բոլոր տարաձայնությունների, պետք է իրանք գան, վերցնեն իրանց ձեռքը, համախմբեն հասարակությանը, ինչի Քոչարյան եւ Սերժ Սարգսյան, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը կկարողանա նաեւ Սփյուռքը կպցնել, ամբողջ Սփյուռքը հավաքել, Սփյուռքի ուժը հավաքել, էլ չեմ ասում Արցախը, որովհետեւ երկուսն էլ կարող են Արցախը միացնել եւ ներսի ռեսուրսը կազմակերպել ու դրսի հետ աշխատել։ Սա է մեր ռեսուրսը։ Եթե մենք չհասկանանք սա,
Ուրեմն մենք արժանի ենք ոչնչանալու, այս տարածքից վերանալու։ Եթե հասկացանք, մնացինք, ուրեմն Աստված մեզ կտա հաջողություն, որ մեր գործերը հաջողվեն։ Ես վստահ եմ, որ տենց անել։ Շնորհակալություն իմ Ես հյուրեր եմ շնորհակալ։ Համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Սավետիսյան։ Շնորհակալություն։